Ողջույն, իմ սիրելի հետևորդ։ Բարի գալուստ մեր համացանցային գրական հարթակ, ուր հնչում են իմ ստեղծագործությունները և հանձնվում քո արդար դատին։ Եվ այսպես եթերում իմ Սե Կապուլ, իմ հեղինակային գրական հաղորդաշարն է, որը, ինչպես գիտես, ինչպես ծանոթ ես, եթե հետևում ես մեր եթերներին և հաղորդումներին, եթերում իմ Սե Կապուլ, իմ հեղինակային գրական հաղորդաշարի հերթական թողարկումն է, որը նվիրված է իմ գրական ստեղծագործական ողջ տարերքին։ Եվ այսօր ուզում եմ ձեր դատին հանձնեմ մեկ նորաթուխ ստեղծագործություն, որը գուցե շատերի համար դառնա, ինչու չէ, խրատ և խորհուրդ, և այսպես. Մի խռովիր քո ծնողից, ինչ էլ անի, չնեղանաս։ Որ ծնողդ հանկարծ չնեղվի, դեռ ջահել ես, դեռ կիմանաս, բարկությամբ ոչինչ չես մեղմի։ Մի խռովիր քո ծնողից, մի օր նա հաստատ չի լինի, որ հետո չկառչես հողից, ինչքան փնտրես, էլ չես գտնի։ Կարող է միշտ նա սխալ լինի, միշտ ներիր նրան, անտրտունջ, մեռավ, հետ բերել չի լինի, ու կկորչի սեր ու անուրջ։ Սիրիր, չէ, պաշտիր դու նրան, քան սրբությունդ է միակ, լսիր խորհուրդս անպայման, ծնողդ սեր է անհատակ, իրոք, ծնողը մի ողջ տիեզերք է, իրոք որ ծնողը սեր է անհատակ։ Սիրեցեք, հարգեցեք, մեծարեցեք ձեր ծնողներին, ինչ տարիքի, ինչ հասակի էլ որ նրանք լինեն, թեկուզ անգամ Աստված չարասցե, նրանք այս աշխարհում այլևս չլինեն։ Շնորհակալություն և ցտեսություն։